Ինքի մասում նա սիրում ենք, թե ինչ ա այդ Մոնսանտոն արվեսը, որտեղ ինքը շատ շուտվանից գրանցված է մեր, շատ շուտվանից գործունեությունը ծավալ։ Միջնորդների միջոցը։ Հնարավոր է, հիմա մենք ուսումնասիրում ենք դաշտ, որ հասկանանք ինչ ռիսկեր կա իրարված կատարված աշխատանքից, ինչ հնարավոր ռիսկը ընդհանրապես ոչ միայն գյուղատնտեսության, այլ ընդհանրապես նաև բնապահպանության հարթարության հետ համատեղ։ Ուսումնասիրենք նոր տեսակ։ Հիմա ասել, որ ինչ-որ քայլեր են ձեռնարկել կամ ձեռնարկելու, չեմ կարող ասել, ուսումնասիրելուց հետո մի քանի օրվա ընթացքում մենք անպայման հայտարարությունը կտարածենք։ Ուսումնասիրելուց հետո նոր թողնենք իրենք մուտք գործեն, թե իրենք այսպես այնպես դեր են գործած, իրենք աշխատում են։ Այսինքն նշել եք, որ մենք ուսումնասիրում ենք, որ մենք չենք համագործակցում, իրենք իրենց համար գրանցված գործունեությունը ծավալ։ Մենք հիմա ուսումնասիրենք ինչ են իրենք անում, ինչքանով այդ գեմերը սերները տարածված, ինչ են իրենք ներմուծում, դրանից հետո անպայման հայտարարություն կտան։ Ինչպես էր ինչ նախաձեռնություններ դա, ինչ էր։ Հիմա չեմ կարող ասել, հիմա ասել ենք, որ վեր հանենք այդ օրենսդրական նախաձեռնությունը, որպեսզի կարողանանք նորից նայենք իշխանով դա այսօր արդյական նորից կազմացնել եւ նորից շրջանառել։ Բայց ինչի՞ ի ոլորտին էր վերաբերում օրենսդրական։ Հենց գենոմոդիֆիկացված։ Պարոն Արաքելյան, ինչքան մեկ, որ իրոք կարող է փոխչանա, դուք զարգացնեք օրգանական։ Միշտ վտանգը կա, միշտ օրգանիկը մնում է օրգանիկ, ըստ պետք է հասկանան ինչքանով է են ինչ որ այսօր հայտարարվում է համապատասխանում իր կոմիսիան եւ ինչ կարող է։ Եվրոպական երկրները արգելել են օրինակ Մոնստանտոյի մուտքը իրենց։ Դիտազես ոչինչ չի ասում։ Ինչ է կնկալում ինձանից։ Ես իմ կարծիքով պատասխանը տվեցի ձեր հարցին։ Պարոն Արաքելյան, ուսումնասիրենք ասենք։ Պարոն Արաքելյան, այ ինչքան պետք է լինի, չգիտեմ, գուցե ասեք, գերազանցումը այս ինչ ցուցանիշը, որպեսզի արգելվի, հա, մենք է հասկանանք դա ինչա, որ ինքներս էլ պիտակներուն տեսնենք։ Արգելի մամուլի ներկայացուցիչներ։ Կարելի է մենք ուսումնասիրությունը ավարտենք։ Ուրիշ չկա, որ ասենք ԳՄՕ-ի ցուցակը։ Բոլոր հարցերին ես մենակ այսօր մեկ պատասխան կարող եմ տալ, որը տվել եմ։ Պարոն Արաքելյան, իսկ դուք միջևը չեք ուսումնասիրել, միջևը չեք ուսումնասիրել։ Հենց հիմա Մոնստանտոն եք որոշեցիք ուսումնասիրել։ Մոնստանտոն 20 տարի է Հայաստանում է գտնվում։ Բայց ինչու չեք ուսումնասիրել։ Ես չգիտեմ, դուք եք ոլորտի պատասխանատու։